Տարածաշրջանում եզակի դացիտային տուֆերի ու տուֆա ավազաքարերի հանքավայր շահագործելու հայտ է ներկայացրել Արթուր Տարոն ընկերությունը։ Հանքավայրն Աքորու վարչական տարածքում է, ինչպես տեղացիներն են ասում, Ղազարաքարում։ Շմագի անցկացման այս փուլում Աքորիում արդեն 4-րդ եզրափակիչ հանրային լսումն է։ Հանքավայրի նախատեսվող տարածքը շուրջ 5.5 հեկտար է, շահագործման ժամկետը 20 տարի, հաստատված պաշարներն են։ Շինարական խճի արտադրության համար ճակճկված ավազակարերի և դացիտային տուֆերի ընդհանուր քանակը կազմում է 291 ու 700 մետր խորան։ Հումքն օգտագործվելու է որպես շինանյութ երեսպատման սալիկների արտադրությունում, թափոններն էլ ճանապարհաշինության ոլորտում կունենան կիրառություն խճի տեսքով։ Հանքավայրը Ղազարասարից կամ նույնն է Յայլաներից հեռու է մոտ 1.5 կիլոմետր։ Խոշու տարածման շարավը ինչ կամա։ Գոյություն ունի սանիտարապաշտպանիչ գոտի։ Բազալտի արտահանման ժամանակ սանիտարապաշտպանիչ գոտին բնակելի տարածքից հեռու պետք է լինի ընդամենը 50 մետր։ Սանիտարապաշտպան գոտում սահմանված նորմերը չեն խախտվում նաև կաճաճկուտ բնակավայրի դեպքում, քանի որ հանքավայրն այդ բնակավայրից ևս հեռու է 1.5 կիլոմետր։ Հանրային քննարկման մասնակիցները նաև առաջարկ ունեին ընկերության ներկայացուցչին։ Սենց առաջարկություն կա, պետք է ինձ պարզավորեն թանկը պետք է բացեն, որտեղ պետք է աշխատեն մեր ապրելու ժողովուրդը, երիտասարդությունը։ Ընկերության փոխտնօրենը նշեց, որ ուրախ կլիներ համապատասխան մասնագետներ գտնել հենց հարակից համայնքներում, բայց կիրառվող տեխնիկան թանկարժեք է հետևաբար խոստանալ, որ բոլոր աշխատակիցները լինելու են հարակից բնակավայրերից, անհնար է։ Եթե մենք պետք է մեր Նյու Հոլանդ էքսկավատը գնենք, ենթադրենք պայմանական եմ ասում, $100,000 արժողության, եւ բերենք ձեր դետե տրակտոր դաշտը վարուցանանող վարորդին նստացնենք, ասենք քշի, ու մի ժամ հետո այդ $100,000-անոց տեխնիկան զրոյի հավասարացնի, ինչպիսի հանրային քննարկում, ինչպիսի հանքուզում ալնի, դուք էլ ինքներդ լինեք այս ընկերության տնօրենը, քայլին չեք գնա։ Եթե կա մասնագետ, որը բավարարում է մեր պահանջներին, մենք ավելի հաճույքով այս գյուղից մարդ կընդգրկենք, քան թե կգնանք ենթադրենք Երևանից, չգիտեմ, Հրազդանից բերել։ Յայլաներ տանող ճանապարհների բարեկարգում համայնքում սոցիալական ծրագրեր իրականացնելու խոստում է տալիս հանքավայրը շահագործել պատրաստվող ընկերության ներկայացուցիչը։ Եթե պետությունը դա ճերմակալի, նորմալ հարկատու են այն շահագործողները, հետևաբար այն մեզ ինչ չի անում։ Եվս մեկ կարևոր հանգամանք, հանքի պաշարներն Աքորի բնակավայրով չեն տեղափոխվելու, քանի որ ջրավազան թաղամասի ճանապարհի թեքությունը վտանգավոր է նման ծանրության մեքենաների համար։ Հենց դրա համար մոտ 5 կիլոմետր նոր ճանապարհ կկառուցվի, որպեսզի հանքաքարը տեղափոխվի Մադան-Ջիլիզա ճանապարհով։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։